Իմ վերջին սեր, երբեք մի մոռացիր, որ ես քեզ հետ եմ, ես քոնն եմ, ես սիրում եմ քեզ մեծ սիրով, եթե դու այն ես, ում անվանում եմ ինքը, ապա իմ սիրո համար ոչինչ չի նշանակում, թե դու ում կսիրես, ում հետ կամուսնանաս, քանի երեխա կունենաս և այլն, միայն թե մնա այն, ում ես սիրեցի և սիրում եմ, ու երբեք մի մոռացիր, որ ես քոնն եմ, որ ես քեզ հետ եմ լինելու թեկուզ հեռվից, թեկուզ անջատված, դու գիտես, որ մեզ վիճակված չի ապրել միասին, ես գիտեմ, որ կլինեմ քեզ հետ, ահա այս դիլեման է հենց մեր ճակատագիրը, ընդունիր նրան, այդ ճակատագրին ու ապրիր այդպես, դժվարին, բայց լուսավոր, սարսափելի, բայց հարուստ, խեղճ, բայց նախանձելի կյանքով, ես նույնիսկ չեմ հարցնում, դու համաձայն ես, ես միայն ասում եմ նրան, Աստծուն, բարեգութ եղիր, թող ամեն բան այնպես ինչպես կա, երևի մենք նրա հետ ավելիի համար ուժ չգտնենք, և ես ժպտում եմ քեզ, ժպտում եմ այնպես, կարծես թե քեզ համար ցավալի չէ և ինձ համար ցավալի չէ, քանզի երկու եռնեք միաժամանակ չի լինում, կամ միասին, կամ մեծ սեր, բաժանման մեջ, բոլոր դեպքերում չնայած այս ամենին ես երջանիկ եմ, քանի որ ունեմ ամենամեծը, ամենակարևորն ինձ համար, սեր, ես պատրաստ եմ ցանկացած տառապանքի, միայն թե չլինի մի բան, հիասթափություն, եթե հարկ է, խաբիր ինձ, միայն թե մի արա այնպես, որ ես կորցնեմ քեզ, հիասթափվեմ, ընդ որում, ես հասկանում եմ, որ հիմարություններ եմ ասում, պարզապես վաղուց չեմ տեսել քեզ, հարազատս, սիրելիս,